Jeg var spørgsmålet, at du tjener dig på perikot, du tjener Artakar gdepke til rimene til Turkiajum. Uger kaminere tapalelen Turkiajum gtnvog mishar karakner, ait tvum naev mayre karak Ankaran, Ankarajum gtnvog mishar tagamaser hosank azerkvelen. Iravichake tsare khtsanere naman potorikner Turkiajan derivas chi tesel yev Իրենց համար սա ուղղակի անսպասելի երևույթ էր։ Զուգահեռ ընթանում է աղետալի իրավիճակ նաև Ադրբեջանում, ադրբեջանցները ևս անակնկալի մեջ են, չեն հասկանում, թե ինչ է կատարվում և ընդհանուր առմամբ այս գլոբալ աղետները ինչի հետևանքով են։ Միտեղ տաքացումներ են, միտեղ փոթորիկներ, միտեղ ջրհեղեղներ ու երկրաշարժեր։ Սա է այսօրվա իրադրությունը ամբողջ աշխարհում։ Հայաստանում վերջին շրջանում ակտիվ երկրաշարժեր է գրանցվում, ինչը որ բնականաբար լավ չէ։ Մարդիկ, ովքեր որ անցել են երկրաշարժի ճանապարհով, ովքեր որ եղել են երկրաշարժի տարիներին, իրենք շատ լավ գիտակցում են, թե ինչ է դա, և հիմնականում վախը այդ տարիքային խմբերի մոտ է։ Իսկ ինչ վերաբերվում է Թուրքիային, Թուրքիայում այդ աղետալի իրավիճակը լուրջ նաև տնտեսական վնասներ է հասցրել Էրդողանին, քաղաքը հայտնվել է վերականգնման փուլում և դրա համար մեծ ծախսեր են հարկավոր, իսկ այս ընթացքում, երբ Թուրքիան գտնվում է տնտեսապես ոչ կայուն վիճակում և դեռ մի բան էլ սննկացման է գնում, Թուրքիայի համար այդ մեծ ծախսերը շատ ճոխ կլինեն և իրենք այս ընթացքում պետք է նաև մտածեն դիմել իրենց բարեկամ պետություններին։ Ադրբեջանը ոչ աջակցում է Թուրքիային, ոչ էլ խոսում է Թուրքիայի մասին, կարծես Թուրքիան իր վաղեմի դաշնակից պետությունը չէ, ով որ նաև օգնել է Ղարաբաղյան պատերազմում Ադրբեջանի հաղթանակ ապահովելու համար, և Ադրբեջանի ու Թուրքիայի միջև կատարվողը իրականում շատ զարմանալի է, թե ինչպես Ադրբեջանը մոռացավ ինչ է արել Թուրքիան իր համար Ղարաբաղում, և այս ամեն ինչի ֆոնին Ալիև իրեն զգում է տարածաշրջանի տերը և տիրակալը, դա վտանգավոր է Ադրբեջանի համար։ Նրանք չեն կարողանալու որևէ ձև զրուցել արդեն թե իրանցիների հետ, թե վրացների հետ, թե թուրքերի կամ ռուսների հետ։ Իրենք արդեն ոտնահարել են նրանց նկատմամբ հարգանքը, և նրանք դա նկատել են և հակառակ պատասխան են տվել Ադրբեջանին, ու արդեն գիտակցում է Ադրբեջան իշխանությունը, որ ինքը իր ձեռքով ուղղակի Ադրբեջանի դիվանագիտությունը գլորեց դեպի անդունդը, ամեն ինչ շատ վատ է ընթանում։ Տեղի է ունենում մի իրավիճակ, երբ Թուրքիան ու Ադրբեջանը չկարողացան կիսել Ղարաբաղյան պատերազմի այդ հաղթանակ կոչեցյալը, ավելի կոնկրետ հաղթանակը Թուրքիան նվիրեց Ադրբեջանին, բայց Ադրբեջանը փոխարենը բաներ պետք է տար Թուրքիային, միայն Էրդողանի Շուշի հրավիրելով չէր, դա սկիզբն էր, պետք է ինչ-որ բաներ լիներ Թուրքիայի համար, որը չի եղել, և Թուրքիային հանել են հաղթանակի ֆոնից, երբ օրինակ նոյեմբերի 9-ից հետո Ղարաբաղյան պատերազմի կանգնեցումից հետո գրաված տարածքներում Ադրբեջանի դրոշի կողքին ադրբեջանցները խփում էին նաև Թուրքիայի դրոշը, նշանակում էր, որ իրենք հարգում էին Թուրքիային և Թուրքիայի ներգրավվածությունն էին նաև հաղորդում, որ կա այդ պատերազմում, իսկ հիմա նրանց համար ուղղակի դա սովորական բան է, բոլոր տեղերի ցանված են դրոշները, կարծես թե մոռացել են, թե Թուրքիան ով է և ինչ է արել իրենց հետ, ինչպես է աջակցել, ինչպես է օգնել, ինչ մեծ աջակցություն է ցուցաբերել թե ռազմական առումով և թե դիվանագիտության մեջ, ինչպես է Թուրքիան աջակցել և սրա համարել, այսօր լուրջ քաղաքական ձախողումներ ունի Ալիևը։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է Ռուսաստանում տեղի ունեցած սարսափելի դեպքը, երբ հայ վարորդի վրա հարձակում էր գործել Օսմանովը, և նրան էլ հիվանդանոցում իրավապահների աչքի առջև գնդակահարել են հայի հարազատները։ Ռուսաստանում այս ամեն ինչի շուրջ սկսվել է դատաքննություն, ըստ որոշ աղբյուրների արդեն ձերբակալվել է Օսմանովին իրավապահների աչքի առջև սպանած հայ 75 ամյա տղամարդու թոռան ընկերը։ Այս դեպքից հետո սարսափ է թուրքերի, ադրբեջանցների ու բոլոր նրանց մոտ, ովքեր որ մտածում են, որ իրենք կարան հարցեր լուծեն հայերի վրա հարձակում գործելով, իհարկե հույս ունենանք, որ սա շարունակական բնույթ չի ունենա, և մի հատ էլ
իրանք հայերի վրա չեն հարցակվի, ինչպես որ իրանք միշտ նախաձեռնում են, բայց ամենայն դեպս սրանից հետո իրանք սարսափած կլինեն, երբ հայերի հետ կոնֆլիկտներ ունենան։ Մի հատ թող մտածեն այս դեպքի մասին, որ նույնիսկ իրավապահների աչքի առջև կարող ենք նրանց հարցերը տեղում լուծել։ Հայի կատարած արարքը քննադատել չի կարելի, ինչքան էլ որ նա խլել է Օսմանովի կյանքը, ամենայն դեպս ինքն էր մտադիր խլել տարեց մարդու կյանք, և եթե այս դեպքը չպատժվեր կյանքը կյանքի դիմաց որոշումով, այս դեպքերը շարունակվելու էր և մենք հազարավոր կյանքեր էինք տալու ադրբեջանցներին ու թուրքերին չպատժելով։ Նրանք արդեն անցել են բոլոր չափու սահմանը և իրանք պետք է ստանան իրենց պատիժը։ Եվ այս դեպքից հետո արդեն իրենք երկար կմտածեն հայերի վրա արձակումներ գործելուց առաջ։ Հիմա ինչ է ստացվում, հայերի հետ կոնֆլիկտի մեջ են մտնում, դանակահարում են տարեց մարդու ու ասում են, որ ամեն ինչ լավ է, իրավապահների ձեռքն ենք ընկել, հեսա Ալիևը Բաքվից կզանգի կազատեն։ Այն էլ չէին պատկերացնում, որ հայերը կմտնեն մի հատ լավ ծեծիկը ենթարկեն, կսատկացնեն սրան, հետո կգնդակահարեն հենց իրավապահների աչքի առջև։ Եթե չլիներ այն փաստը, որ Օսմանով կոչեցյալը փորձում էր սպանել 75-ամյա հայ տղամարդուն, եթե փաստը չլիներ, ապա հայերի կողմից իրեն սպանելը կարելի էր նաև ասել, որ դատապարտելի է և չի կարելի նման բան անել, ամենայն դեպս մարդ սպանելը արդարացում չէ, բայց ես սրիկան ինքն էր ուզում մարդ սպանել և ինքը պետք է պատժվեր իր ցանկությունով, ինչ ուզում էր իր հանդեպ արեցին տվյալ հայի հարազատներ, իսկ այդ հայը ծանր վիճակում գտնվում է բժիշկների վերահսկողության տակ, հույս ունենք կարողջանա, և նման դեպքերը այլևս չեն կրկնվի, մենք կտեսնենք իհարկե ռուսական իրավապահները ինչ կանեն, հնարավոր է լարված մթնոլորտ սկսի, արդեն ազգամիջյան բախումներ, հայ, թուրք, ադրբեջանցի խառնվեն իրար ու սկսեն էլի առաջվապես իրար թշնամանք արտահայտեն ու բախումներ գնա, մինչև որ իրավիճակը չհանդարտեցնի Ռուսաստանի ԿԳԲ-ն, չնայած նրան, որ իրենց ձեռքից իրականում պրծում չկա, եթե որոշեցին մի բան պետք է անեն, ուրեմն մի բան պետք է անեն։ Հիմա իրենք լուրջ զբաղվում են, որ հանկարծ ազգամիջյան բախումների չվերածվի այս ամեն ինչը, և երկարատև պրոցես կգնա, հույս ունենք հայ տղամարդու հարազատներին այս գործով կարդարացնեն, որովհետև եթե նա դա չաներ, վաղը նման դեպքեր ավելի էին շատանալու, կամ գոնը կմեղմացնեն իր պատիժը, որովհետև ամենայն դեպս մարդասպանություն է տեղի ունեցել և մարդասպանությամբ չեն պատժում, բայց այս դեպքում նման սրիկա թուրքերին պատժելը իրականում շատ շահավետ է Ռուսաստանի ԿԳԲ-ի համար, որովհետև իրենք պետք